Ինչպես փոխվեց իմ կյանքը, երբ սկսեցի հավատալ ինքս ինձ։ Ես էլ էի կասկածում, կարծում էի՝ ես չեմ կարող, մենակով չեմ հասցնի, մյուսներն են հաջողում, բայց ոչ ես։ Անընդհատ ինձ համեմատում էի ուրիշների հետ և միշտ մի բան պակաս էր թվում՝ գիտելիք, ժամանակ, վստահություն, բայց մի օր հասկացա՝ եթե ես ինքս չհավատամ ինքս ինձ, ուրիշ ոչ ոք դա չի անի։ Սկսեցի փոքր քայլերով, օրեկան ընդամենը մի քանի ժամ, երեխայի քնի ժամերին։ Սկզբում արդյունքը չկար, բայց ես շարունակում էի, որովհետև որոշել էի։ Եվ գիտես ինչ եղավ, կյանքս սկսեց փոխվել, ոչ թե արտաքինից, այլ ներսից։ Ես դարձա ավելի համբերատար, վստահ, խաղաղ։ Իմ հավատն իմ համար դարձավ այն հողը, որի վրա աճեց իմ հաջողությունը։ Այսօր գիտեմ՝ քայլերը փոքր են լինում, բայց հավատը մեծ։ Եվ հենց այդ մեծ հավատն է, որ փոխում է ամեն բան։ Եթե դու էլ կասկածում ես, հիշիր՝ բոլոր հաջողությունները սկսվում են մեկ փոքր մտքից։ Իսկ եթե ես կարողանամ,